պետք է ադրբեջանական զորքերը դուրս գան այն օկուպացված տարածքներից, որոնք սովետական միության սահմանադրության մեջ ֆիքսված են որպես Լեռնային Ղարաբաղի դիտավորմամբ։ Եթե Արցախ չկա, այս մասն էլ հանձնվում է Թուրքիայի տիրապետությանը եւ վերահսկողությանը, անունը կարող է գրել անկախ Հայաստան, շատ անկախ Հայաստան, շատ անկախ եւ ինքնիշխան Հայաստան, ինչ ուզում է գրել։ Հա, դա կլինի Թուրքիայի վիրայից։ Բայց երբ որ մեկը հայտարարում է, որ ես գնում եմ ընտրության, այն ուստի էլ ասում, դե որ տենցա ես եմ գնում, դե այն երրորդ ասում է, դե որ տենցա ես եմ գնում, դառնում է 20-ը, չգիտեմ, 5-ը ինչքան։ Բարև ձեզ, Կրկին Ուրբաթիրիկունը եւ շաբաթվա գլխավոր իրադարձություններն ամփոփում ենք ուժեղ Հայաստան-Ռուսաստանի հետ հանուն միության շարժման գործադիր կոմիտեի անդամ Սամադրական իրավունք միություն կուսակցության նախագահ Հայկ Բաբուխանյանի հետ։ Պարոն Բաբուխանյան, շաբաթը լի էր ներքաղաքական եւ արտաքին քաղաքական իրադարձություններով, բայց անդրադառնանք վերջից, հա, հենց այսօր կարևոր որոշում ընդունեց Արցախի ազգային ժողովը առայն, որ բռնազավթված տարածքների մասին օրենքը, հա, նրանք ամբողջությամբ երկրորդ ընդդրությամբ ընդունեցին, խոսքը վերաբերում է այն մասին, որ Արցախի հանրապետության սահմանադրությամբ ամրագրված տարածքները, որոնք այսօր գտնվում են Ադրբեջանի օկուպացված օկուպացրել Ադրբեջանը, հա, այս մասին կարծես հայաստանյան ներքաղաքական դաշտում արձագանքներ շատ քիչ եղան։ Ինչ կասեք դուք այս օրենքի մասին։ Ну, առաջինը նախ բարևենք մեր հերոստատիտողներին եւ ինչ վերաբերում է ձեր հարցին։ Տեսեք, ժամանակին շատ զարմանալի է, որ երբ որ Նիկոլը համաձայնվեց զորքերը հետ քաշել նոյեմբերի 9-ի համաձայնագրով, հա, հետ քաշել դեպի ԽՍՀՄ ներքին սահմանները Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ, նույն թեմայի մեջ չպահանջեց, որպեսզի Ադրբեջանն էլ իր զորքերը հանի, եթե ԽՍՀՄ-ի մասն ենք խոսում, ԽՍՀՄ-ում կար Լեռնային Ղարաբաղ, հա, ինքնավար մարս իր սահմաններով, դա սահմանադրական սուբյեկտ էր սովետական միության եւ ուներ իր սահմանները։ Եվ բնական էր, որ եթե ամեն ինչը գնում է այսպես վերադարձ սովետական սահմաններին, ապա Ադրբեջանն էլ պետք է հաներ իր զորքերը Շուշիից եւ Հադրութից եւ այն հատվածներից, Մարտակերտի շրջանում կան օկուպացված գյուղեր, Մարտունեի շրջանում կան օկուպացված գյուղեր, հա, եւ ուրեմն նա պետք է դուրս հաներ իր զորքերը, կանգներ սովետական ժամանակա առումով ֆիքսված այն սահմանների վրա, որը որ կային Լեռնային Ղարաբաղի համար։ Դա չարվեց։ Եվ Նիկոլը, ուրեմն, այսպես վախեցած, խուճապահար ստորագրեց այդ փաստաթուղթը առանց որևէ պահանջ դնելու այդ առումով։ Հիմա հարց է ցակում, բա եթե մենք Ադրբեջանի հետ գնում ենք սահմանների, ուրեմն, որոշակիացման, հա, ապա ինչու այդ դեպքում եւ հիմք է ընդունվում սովետական ժամանակների սահմանը, ապա այդ դեպքում նույն սովետական միության սահմանադրական սուբյեկտ էր Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, այդ դեպքում ինչի՞ չի վերականգնում Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի սահմանները։ Եվ այս առումով շատ տրամաբանական օրենք է ընդունում Լեռնային Ղարաբաղի խորհրդարանը, Արցախի խորհրդարանը, որ այո, պետք է ադրբեջանական զորքերը դուրս գան այն օկուպացված տարածքներից, որոնք սովետական միության սահմանադրության մեջ ֆիքսված են որպես Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ։ Ինչն է կաշկանդում հայաստանյան իշխանություններին առնվազն գոնե դրական ազդակներ ուղարկել Արցախա այս օրենքի հետ կապված, որովհետև մինչ այս պահը չենք լսել իշխանական որևէ պատգամավորի կողմից, որ ընդհանրապես ասեն, որ օկուպացված է կամ բռնազավթված է այդ տարածքները Ադրբեջանի կողմից։ Ակնհայտ է, որ Նիկոլը իր ամբողջ վարչախումբը, իր պատգամավորիկները, բոլորը իր այդ միասին ունեն մեկ քաղաքական կուրս, որը բավականին հստակ է։ Այդ կուրսը նշանակում է ենթարկվել Ադրբեջանի բոլոր պահանջներին, ենթարկվել Թուրքիայի բոլոր պահանջներին, գնալ դեպի, ուրեմն, այդ երկրների
թելադրած ճանապարով, որպեսզի ուրեմն արդյունքում հետագայում ուրեմն նաև ամբողջ մեր տարածաշրջանը, հա, հարավային Կովկասը հանձնել Թուրքիայի վերահսկողության տակ։ Սա հիմնական այն գիծն է, որով շարժվում է Նիկոլը եւ իր այդ խմբակը։ Այդ շարքում նաև ենթարկվելու են Ադրբեջանի դատախազության, այսպես ասած, որոշմանը, նրանք Արայիկ Հարությունյանին, այսպես ասած, հետախուզում են հայտարարել, բավական սպառնալիքներով լի հայտարությամբ հանդես եկան, ու սրա վերաբերյալ էլ նախորդ չափած մենք անդրադարձանք, թե ինչպիսի արձագանքներ կային Լուկաշենկոյի վերաբերյալ, բայց Ադրբեջանի դատախազությանն էլ ըստ էության պատասխանող չկա։ Տեսեք, բերանները ջուր են առել, վախենում են մի փոքր նույնիսկ հակադարձել ադրբեջանցիներին, այդպիսի բան չի եղել սկսած, չգիտեմ, 88 թվականից, երբ որ սկսվեց պայքարը, եւ այս օրերին, հա, ըստ էության այդ պայքարը սկսվեց 88 թվականից մինչեւ օրս, այդպիսի բան չի եղել, որ Արցախի ղեկավարի հանդեպ Ադրբեջանը, ուրեմն, այդքան լպիրշ, լկտի հայտարություններ անի, և Հայաստանի Հանրապետության իշխանությունները, թող մենակ իշխանությունները չէ, ոչ մեկ ձեն չհանի։ Պրակտիկապես միայն մեր շարժման երեկվա հայտարարությունն էր, որ մենք ուրեմն շատ խիստ նախազգուշացրեցինք Ադրբեջանին, Ադրբեջանի հետևում կանգնած ուժերին, որ մենք հասկանում ենք այն խաղը, որը որ նրանք այսօր ուրեմն վարում են Արցախի հայ ժողովրդի դեմ եւ այլ, բայց տեսեք, իրականում Արցախը իհարկե այսօր Հայաստանի իշխանությունների համար խոչընդոտ է, որովհետև Արցախը առաջին, Արցախի համար պետք է պայքարել, իսկ իրանք չեն ուզում պայքարել։ Երկրորդ, Արցախը այսօր հանդիսանում է Ռուսաստանի, ուրեմն, խաղապահ ուժերի պատասխանատվության գոտի, իսկ ներկայիս Հայաստանի իշխանությունների նպատակը Ռուսաստանի ընդհանրապես դուրս մղել տարածաշրջանից, այդ քաղաքականության մեջ է նրանց գործունեության հիմնական ուղղվածությունը։ Եվ հետևաբար Արցախը նրանց բոլոր կողմերից խանգարում է։ Եվ չի էլ բացառվում, որ մի օր էլ գա այնպիսի օր, որտեղ սրանք ամեն ինչին համաձայնվում են եւ ամեն ինչի ընդունակ են։ Ամեն ինչի ընդունակ են, չի բացառվում, որ մի օր էլ իրենք ուրեմն ենթարկվելով ադրբեջանցիների պահանջներին հանձնեն այս կամ այն մարդուն Ադրբեջանին։ Ինչպես սա հասկանալ, հա, սա Արայիկ Հարությունյանի անձով էր պայմանավորված, թե ինչով, որ նաև ընդդիմությունն էր բավական պասիվ Ադրբեջանի դատախազության հայտարարությունների վերաբերյալ։ Արայիկ Հարությունյանի անձը այստեղ որևէ կապ չունի։ Կարող ես ընդունել այդ անձին, կարող ես չընդունել այդ անձին, դա որևէ առնչություն չունի հարցի քաղաքական կողմի հետ։ Կա ազգային Արցախի ընտրված եւ ազգային ժողով եւ նախագահ։ Արցախի օրինական ընտրված ղեկավար մարմինները մեզ համար օրինական են եւ մենք պետք է պաշտպանենք նրանց իրավասությունները եւ նրանց, այսպես ասած, գլխատելով, նրանց փորձելով ուրեմն շարքից հանել, ադրբեջանցիները ուզում են ընդհանրապես զրկել պետականության որևէ նշույլից Արցախի Հանրապետությունը, որտեղ հասկանալի է, որ եթե հանգարց նրանց հաջողվի ինչ-որ ձևով, չնայած ես վստահ եմ, որ նման բան չի լինելու, հաջողվի հասնել իրենց երազանքներին եւ Արցախին զրկել իշխանական, ուրեմն թե նախագահից, թե ազգային ժողովից, եւ իհարկե նրանք այլևս թույլ չեն տա, որպեսզի նոր ընտրություն այդտեղ անցկացվեն եւ կփորձեն ամեն ինչ անել, որպեսզի Արցախը մնա առանց իշխանությունների եւ առանց իշխանության, իհարկե Արցախի ճակատագիրը կլինի բավականին բարդ, որովհետեւ մենք տեսնում ենք, որ Հայաստանի իշխանությունը զավթած այս հակազգային խմբակը բացի վնասից ոչ մի օգուտ Արցախին չի բերում։ Եվ այդ դեպքում մենք կունենանք ազգային լուրջ խնդիր, որի լուծումը այս պահին չի երևում։ Որն է լինելու Արցախի լուծումը։ Երեկ մամուլի ասրույցով հանդես եկավ Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ ըստ էության ասում է, որ իշխանության ձեռքում է այս հարցը, հա՞։ Այլ լծակներ, այլ ելք կա, թե չկա։
Դե կա ցավոք սրտի այսօր ընդդիմությունը ես չի ներկայացնում որևէ կոնկրետ ծրագիր։ Եվ մենք չենք տեսնում այդ ծրագիրը ոչ միայն Արցախի հարցում։ Մենք չենք տեսնում այդ ծրագիրը հայ-թուրքական հարաբերությունները, մենք չենք տեսնում ծրագիր Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Մենք չենք տեսնում ծրագիր Հայաստանի տնտեսության վերականգնման առումով, մենք չենք տեսնում ծրագիր Հայաստանի այլ մի կարևոր խնդիր լուծելու, դա Հայաստանի ուրեմն ժողովրդագրական վիճակը բարելավելու առումով։ Այսինքն ընդդիմությունը ոչ թե պետք է միայն ասի, որ այս իշխանությունները վատն են, ինչքան վատն են, շատ վատն են, շատ սարսափելի վատն են, թեև այդպես է երկրի դրա մասին խոսք չկա, բայց ընդդիմությունը նաև պետք է ասի, իսկ ինչ պետք է անի ընդդիմությունը, երբ որ գա իշխանության, որպեսզի մարդիկ իմանան, ինչի համար են գալիս ձայն տալու ընդդիմության։ Հիմա ինչ վերաբերում է ձեր կոնկրետ հարցին Արցախի ապագայի վերաբերել, տեսեք, Ադրբեջանի կողմից այս վերջին օրերին բարձրացած վայնասունը եւ մեր շարժման հայտարարության մեջ դա ֆիքսված է, ուղղված է ոչ միայն Արայիկ Հարությունյանին, ոչ միայն հայերին, այլ ուղղված է նաև ռուս խաղապահներին։ Այդ վայնասուններով նրանք փորձում են հայտարարել եւ ստերության ասել են, որ եթե պետք լինի, նրանք խաղապահների վրա էլ կանցնեն։ Հա, Ադրբեջանը ստերության իր այդ հայտարարություններով խախտում է նույն նոյեմբերի 9-ի առանց այդ էլ ուրեմն շատ մեզ համար ցավալի պայմանագիրը կամ հայտարարագիրը, բայց դուք տեսեք, որ անգամ այն Ադրբեջանի համար այսօր արդեն համարում է անընդունելի եւ նրանք պատրաստ են անցնել խաղապահների վրա, այսինքն նրանք գոնե հայտարարում են դրա մասին։ Հիմա տեսեք, եթե այդպես լինի, ապա իհարկե իրավիճակը կսրվի շատ ուժեղ Հայաստանում, Արցախում, եւ նրանք դա անում են ինչու, որովհետեւ նրանց պետք է զուգահեռաբար ՆԱՏՕ-ի այլ, ուրեմն ստորաբաժանումների հետ միասին, Ադրբեջան, Թուրքիա այսօր դա մեկ պետություն է ըստերության, մեկ ռազմական միավոր է, եւ նրանք ուզում են Ուկրաինայի լարվածությանը զուգահեռ բացել երկրորդ ճակատ, ինչպես Թուրքիան միշտ արել է Ռուսաստանի դեմ, հա, եւ միշտ արել է Հայաստանի առումով, եւ այդ երկրորդ ճակատով, այսպես ասած, նեղը կցե ռուսներին, որտեղ երկու ճակատով իհարկե նրանց համար դժվար կլինի հարցի կարգավորումը արագ տալ։ Ինչն է, որն է լինելու Արցախի ապագան։ Եթե մենք թողնում ենք վիճակը ինքնահոսի, այսպես գալիս է, լրանում է, եւս 3 տարին անցնում է, 3.5 տարին անցնում է, եւ Ադրբեջանը, իսկ հնարավոր է նաեւ Հայաստանը, եթե այսպիսի իշխանություններ մնան, ինչպիսին այսօր են, հայտարարում են, որ գիտեք, մեզ արդեն խաղապահներ պետք չեն, մենք լրիվ, այսպես ասած, ջան ջիգեր վիճակում ենք իրար հետ, ոչ մի վիճելի հարց չունենք, այս խաղապահները թող դուրս գան։ Կամ գոնե Ադրբեջանը արդեն էս ակնհայտ է, որ այդպիսի հայտարարություն անելու է։ Դրանից հետո իհարկե հայ բնակչությունը դեպորտացիայի ենթարկվելու, ինչի մասին այսօր խոսում են ադրբեջանցիները բացահայտ Արցախից, եւ իսկ Հայաստանը լինելու է Թուրքիայի վիլայետ, այսպես ասած, կոչ ստորագրելու է Ալեքսանդրոպոլ երկրորդ 2.0, այսպես ասենք, պայմանագիրը, եւ ուրեմն այդ ստորագրումով Հայաստանը հանձնվելու է Թուրքիայի տիրապետության։ Բայց մենք խոսում ենք խաղաղության դարաշրջան, այսինքն իշխանությունն է ասում, հա, խաղաղության դարաշրջան ենք բացում, Ադրբեջանը ճիշտ հակառակը եւ բավական բացահայտ է հոխորտում։ Տրամաբանությունը ո՞րն է ի վերջո այս գործընթացի, որը տեղի ունենում թե Ադրբեջանի ուղղությամբ, թե Թուրքիայի, հա, այդպես խիստ մերձեցման, բավական ակտիվ բանակցություններ, գործընթացներ, եւ արդյունքում տեսնում ենք, որ դիմացից ոչ էլ դրական ազդակներ կան։ Ըստ Նիկոլի, այդ խաղաղության, ըստ Նիկոլի, ըստ Ալիևի եւ ըստ Էրդողանի, նրանք համակարծիք են, այդ խաղաղության դարաշրջանում Արցախը տեղ չունի։
Արցախը որպես միավոր, որպես կարգավիճակ ունեցող, որպես ուրեմն հայկական ինքնության միավոր, Արցախ տեղ չունի։ Եթե Արցախ չկա, այս մասն էլ հանձնվում է Թուրքիայի տիրապետությանը եւ վերահսկողությանը, անունը կարող է գրել անկախ Հայաստան, շատ անկախ Հայաստան, շատ-շատ անկախ եւ ինքնիշխան Հայաստան, ինչ ուզում եք գրեք։ Դա կլինի Թուրքիայի վիլայետ։ Եվ կա երկրորդ տարբերակ, հա, երկրորդ տարբերակը Արցախը շարունակում է մնալ հայկական ինքնության միավոր, Արցախի պաշտպանությունը իրականացվում է ռուս հայկական համատեղ ուժերով, ինչպես նաև նույն Հայաստանի պաշտպանությունը իրականացվում է ռուս հայկական համատեղ ուրեմն զորամիավորումներով։ Այդ ճանապարհը կոչվում է միութենական պետություն։ Հայաստանը մտնում է միութենական պետության մեջ։ Ռուսաստան, Բելարուս, Հայաստան, հնարավոր է հետո Ղազախստան, միութենական պետության մեջ, որից ավորի անունը, որ լսում են այս նիկոլականները, հիստերիկա է սկսվում, այսպես կորցնում են ինքնատիրապետումը, գոռում են, մազերն են փիդրում եւ այլն։ Հիմա հանգստացեք, ընկեր նիկոլականներ, լինելու է դա, եւ մենք այդ կերպ պաշտպանելու ենք Հայաստանը, Արցախը, Հայաստանի իրական անկախությունը, Հայաստանի իրական ինքնիշխանությունը եւ իհարկե Արցախի նույնպես ուրեմն հայկականությունը։ Եվ դա լինելու է այն պահին, երբ որ Արցախը որպես խորհրդային միության սահմանադրական սուբյեկտ իր սահմաններով եւ Հայաստանը որպես ուրեմն անկախ պետություն, որը որ որոշել է իր ժողովրդի կամքով միանալ Ռուսաստան, Բելարուս միութենական պետությանը, մենք կկազմենք այդ միութենական պետության մաս, եւ այդ ժամանակ, եթե հիմա ասում են միութենական պետությունը պաշտպանում է ցանկացած սանտիմետր սկսած Բրեստից, հա, այսինքն Բելարուսի եւ Բելարուսի պետական սահմանից մինչեւ Վլադիվաստոկ, այն ժամանակ կասեն, միութենական պետությունը պաշտպանում է ցանկացած քառակուսի սանտիմետր Մեղրից մինչև Հադրուտ, Հադրուտից մինչև Բրեստ, Բրեստից մինչև Վլադիվաստոկ։ Այդտեղ ենք մենք տեսնում եւ անվտանգության Արցախի եւ անվտանգության եւ Արցախի ապագայի երաշխիքի հարցը։ Հակառակ դեպքում բոլոր ուրեմն լուծումները տանելու են Արցախից ազգաբնակչության դեպորտացիայի եւ Արցախի կորուստի։ Մենք պետք է դա շատ լավ հասկանանք, գիտակցենք եւ ճշմարտությունը պարզ ասենք։ Պարոն Բաբուխանյան, դուք անդրադարձաք միութենական պետությանը, 3-4 հարց հնչեց այս մասին նաեւ ուղղված Ռոբերտ Քոչարյանին, սակայն այդպես էլ հստակություն չեղավ, հա, ի վերջո նա կողմնակիցներ թե ոչ, որովհետև նա ասում է, որ անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը բնական է, որ պիտի ասի, որ նման օրակարգ չկա, քանի որ իրանց օրակարգում ընդհանրապես Հայաստանի անվտանգության հարց չկա, բայց մյուս կողմից էլ չհստակեցրեց ի վերջո իրենց օրակարգում, Հայաստան Դաշինքի օրակարգում կա այս հարցը թե ոչ։ Դե չհստակեցրեց, ուրեմն իրենց պետք է հարցնեք։ Իմ կարծիքով ընդդիմությունը պարտավոր է հստակ պատասխանել բոլոր հարցերին եւ նշել իր ծրագիրը ապագայի Հայաստանի ապագայի վերաբերյալ։ Մենք, դուք տեսնում եք, որ մենք շատ հստակ մեր շարժումը, հա, շատ հստակ պատասխանում ենք բոլոր հարցերին։ Մենք կազմակերպեցինք հայկական բանակի 30-ամյակի նվիրված կլոր սեղան եւ այդտեղ քննարկեցինք բանակի եւ անվտանգության հարցը եւ շատ հստակ պատասխանում ենք։ Այո, պետք է լինի միավորված բանակ Հայաստան, Ռուսաստան, Բելարուս, միութենական պետության բանակ, եւ այդ բանակը պետք է ուրեմն կանգնած լինի մեր պետությունների կամ միութենական պետության սահմանների պաշտպանության վրա։
Եվ տեսեք շատերը ասում են, այ մեզ ձեռք չի տալիս այսօր այսօրվա վիճակը, պետք է սերտացնենք հայ-ռուսական հարաբերությունները։ Եվ կան բազմաթիվ պայմանագրեր։ Սերտացնելու հաջորդ քայլը, եթե սերտացնենք, թող ասեն ինչպես են սերտացնում, եթե ոչ միութենական պետության մեջ մեր ներգրավումը։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, թող առաջարկը լինի, քննարկենք, ում կողմից պետք է լինի առաջարկ, եւ արդյոք մենք պիտի հրավիրեն այս միութենական պետությունը։ Գիտեք ինչ, մենք բան չենք, հարց չենք, որ մեզ ուզելու գան կամ չգան, հա։ Մենք եթե մենք ուրեմն պետություն ենք եւ ազգ ենք, մենք պետք է ինքներս կառուցենք մեր ապագան։ Եվ ինքներս պետք է տեսնենք, թե մեր ապագան մենք ինչպես ենք տեսնում։ Ինչ ենք ուզում։ Ինչպես ենք պաշտպանելու մեզ։ Ինչպես ենք վերականգնելու տնտեսությունը։ Ինչպես ենք անելու այնպես, որ Հայաստանը 10 տարուց հետո չդատարկվի, ընդհանրապես մարդ չմնա եւ հայերի փոխարեն այստեղ կան պարսիկներ, հնդիկներ, պակիստանցիներ եւ թուրքեր ու ադրբեջանցիներ։ Եվ հայերը դառնան Հայաստանում ազգային փոքրամասնություն։ Ինչպես եղել է 250 տարի առաջ։ Ռոբերտ Քոչարյանի տեսակետը հետևյալն էր, հա, եկեք նստենք, հաշվենք, թե ինչ է տալու մեզ այդ միութենական պետությունը, օրինակ Եվրամիությունը, Եվրամիության անդամ երկրներին տալիս է ինչ որ ճանապարհների կառուցում, ֆինանսական աջակցություն եւ այլն եւ այլն։ Միութենական պետությունը ինչ է տալու մեզ, կան հաշվարկներ կոնկրետ եւ արդյոք պետք է մենք նստենք եւ սա հաշվենք այս իրավիճակում։ Գիտեք ինչ, մենք բոլոր հաշվարկներ ունենք։ Մեզ համար որևէ, այսպես ասած, մութ կողմ այդտեղ չկա։ Եվ պատրաստ ենք այդ հաշվարկներով կիսվել բոլոր շահագրգիռ կողմերի հետ, այդ թվում Հայաստան Դաշինքի մեր ուրեմն գործընկերների հետ։ Առաջի հերթին մեզ տալիս է հնարավորություն շարունակելու ունենալ մեր պետականությունը։ Պետականություն, տարածքային ամբողջականություն, Արցախի հայկականություն, սահմանների անձեռնմխելիություն։ Սա իմ կարծիքով երևի հիմնական հաստարկն է։ Երկրորդը, թույլ է տալիս մեզ շարունակել պահպանել հայկականությունը Հայաստանում, այսինքն ազգային արժեքների համակարգ, հայեցի կրթություն, հայեցի մշակույթ եւ հաջորդը դա տնտեսությունն է, որ թույլ է տալիս մեզ վերականգնել տնտեսությունը, որովհետեւ հասկանալի է, որ միութենական պետության մեջ, եթե մենք ԵԱՏՄ-ի մեջ մտնելով ստացել ենք բազմաթիվ օգուտներ տնտեսական, իդեպ ԵԱՏՄ-ի մեջ մտնելուց առաջ շատերը գոռում են, վայ, մեր անկախությունը, բա մեր բանը, բա մեր, չգիտեմ, ինչ է, սուվերենությունը, բա։ Հետո տեսան, որ անկախությունն էլ իր տեղում մնաց, սուվերենությունն էլ իր տեղում մնաց, տնտեսական օգուտներ ստացանք, տնտեսական որոշ զարգացում, եթե եղել է ԵԱՏՄ-ի այդ անդամագրության հաշվի։ Այդ կան թվեր, տվյալներ, ուսումնասիրություններ եւ ուրեմն մենք տեսնում ենք, որ այդ ամենը հնարավոր է անել ընդհանուր տնտեսություն ստեղծելով, որպեսզի մեր ապրանքը թուրքերին պետք չի։ Մեր պամիդորը կներեք, կամ մեր, չգիտեմ, դեղձը կամ թեկուզ նույն Տիրանը թուրքերին հաստատ պետք չի։ Թուրքերը իրանց ունեն, շատ ավելի էժան, եւ չի ասի, որ որակով պակաս։ Ալոխան, բայց միևնույն ժամանակ Ռոբերտ Քոչարյանը նշում է, որ սա պետք է լինի իշխանության նախաձեռնությունը։ Այսինքն սпасելու ենք, մինչև իշխանությունը հասկանա, որոշի, որ նմանօրակարգ կա թե ոչ, թե ինչ պիտի անենք։ Չեմ կարծում, որ այս իշխանությունը երբևէ կհասկանա, որ կամ կարող է հասկանա, բայց այս իշխանությունը կախվածության մեջ է իր անցյալից, իր նախկին խոստումներից, իր կապերով եւ այլ եւ այլ։ Այս իշխանությունը տանում է, ես ասեցի, ուր։ Տանում է դեպի թուրքական վիլայետ, որտեղ Հայաստանը, Ադրբեջանը, Վրաստանը, բոլորը կլինեն Թուրքիայի, այսպես ասած, ընդհանուր տիրապետության ներքո, իհարկե Ադրբեջանը որպես եղբայր կունենա արտոնյալ պայմաններ, իսկ Հայաստանը եւ Վրաստանը որպես մանավանդ Հայաստանը, որպես նախկինում անդիմադիր Թուրքիային մի
ժողովուրդ եւ պետություն, ուրեմն կունենա ամենավատ պայմանները, որոնց արդյունքում ասացի ինչ կլինի։ Դա միշտ եղել է մեր ճշնամիների նպատակը, Հայաստանը հայաթափել եւ Հայաստանից թողնել մի տարածք, որտեղ նրանք ուրեմն կարողանում են անցկացնել իրենց երկաթգծերը, ճանապարհները, օգտվել Հայաստանի բնական պաշարներից եւ այլն։ Իշխանությունների նպատակը դա է։ Հիմա մենք ձևավորում ենք հայ ժողովրդի միասնական կանք մտնել միութենական պետության մեջ։ Եվ այդ միասնական կանքը օրեցօր ավելի ամրանում է, ամրապնդվում է, եւ այս մի տարին, որ մենք աշխատել ենք, եթե հիշում եք, մի տարի առաջ միութենական պետության մասին, որ խոսում ենք, բոլորի աչքերը կլորանում են, ասում են, այս ի՞նչ է, այս ի՞նչ թեմա է։ Հիմա միութենական պետության մասին զրույցը դարել է հասարակական քննարկումների թիվ 1 թեմա։ Եվ մենք այդ թեման զարգացնելու ենք, այդ թեման հասցնելու ենք ստորագրահավաքի, ստորագրահավաքով պարտադրելու ենք իշխանություններին, լավ կլինի, որ դա արդեն լինեն այլ իշխանություններ, չի բացառում, որ դա կլինեն արդեն մեր իշխանությունները, եւ այդ դեպքում մենք հանրաքվեյով կորոշենք, որն է մեր ապագան։ Երկու ճանապարհ կա, այնպես չի, որ մի ճանապարհ է։ Ճանապարհ կա գնալ արժանապատիվ մտնել մեր դարավոր բարեկամների, պաշտպանների, թե պատմական առումով, թե ներկայից այսօր, հենց այսօր մեր պաշտպանների հետ միասին արժանապատիվ եւ հավասարը հավասարի հետ դաշինքի մեջ, եւ երկրորդ տարբերակը կա գնալ հանձնվել թուրքերին։ Մեր ժողովրդի արչև կդրվի այդ հարցը, որն ես ուզում։ Եվ ժողովրդը թող որոշի։ Կարծում եմ եւ վստահ եմ, չեմ կարծում, վստահ եմ, որ մեր ժողովուրդը կընտրի արժանապատիվ, ուժեղ, հայեցի, ինքնիշխան Հայաստանի ապագան, ուժեղ Հայաստանի ապագան Ռուսաստանի հետ։ Իդեպ Ռոբերտ Քոչարյանը նաև ներքաղաքական հարցերի անդրադարձավ, պարոն Աբուխանյան, նշելով, որ քաղաքական ճգնաժամ այս պահին չկա, եւ եթե ժամանակին ասում էր, որ պետք է բարիկադներ կառուցենք, հիմա կարծես թե ասում է, որ պետք է պահը հասունանա, հա, դրա համար։ Երբ է ի վերջո հասունանալու եւ ինչ օրակարգի շուրջ Ռոբերտ Քոչարյանն էլ վերջապես ասաց, որ պետք է այս իշխանությունը հեռացնելու օրակարգ լինի եւ ոչ թե այս կամ այն առաջնորդի ընտրության հարց, ինչը Պաստորեն ժամանակին ասում էր, եւ Սերժ Սարգսյանը եւ անգամ Լևոն Տեր-Պետրոսյանն էր այդ կերպ ձևակերպել։ Դուք գիտեք, ձեր հարցերը սկսում են Ռոբերտ Քոչարյանով, դուք հա կարծեմ այդտեղ եք, չէ՞, ասուլիս ժամանակ երբ այդ հարցերը հենց առաջի հերթին դուք պետք է իրեն տայեք, բայց խոսենք ընդհանրապես ներքաղաքական իրավիճակի մասին։ Ներքաղաքական իրավիճակը գիտեք, հասունանալը պետք է ինքը իրան չի հասունանա, դա ծիրան չի, որ ինքը իրան ծառի վրա կամաց-կամաց հասունանա։ Հա, ներքաղաքական իրավիճակը պետք է հասունացնես, այսինքն պետք է աշխատես ժողովրդի հետ, հասարակության հետ։ Ի վերջո ամառը, նախորդ ամառ մենք փողոցում ունենք տարբեր գնահատականներով 60-ից 70 000 ընդդիմադիր մեր քաղաքացիներ, ովքեր դեմ էին Նիկոլի այս հայատյաց եւ հայա նվաստ քաղաքականությանը, եւ ուրեմն մենք հասունացած էր էլի փողոցը, որպես այդպեսին, հա, եթե մենք խոսում ենք փողոցային գործողությունների մասին, հասունացած էր, թե ինչու այսպես ասած գնաց, այսպես լուծարման այդ հասունացած վիճակը, ինձ համար հասկանալի չէ։ Մինչ այդ, երբ որ կար 16 կուսակցությունների ֆորմատը եւ ՍԻՄ-ը այդ ֆորմատի մեջ իր ուրեմն տեղ ուներ, հասունացած էր ժողովուրդն էլ, դուք հիշում եք, ինչպեսի հսկայական ցույցեր են լինում, հասունացած էր ընդդիմության միասնականությունը, հա, եւ հասունացած էր պահանջը, որ կապիտուլյանտ իշխանությունները պետք է հեռանան։ Բայց տեսեք, որ ընտրությունների ամեն մեկը գնաց առանձին, հիմա ասում են խնդիրը
անձի մեջ չի խնդիրը, չգիտեմ, հա, բոլորն էլ այդ ասում են, լավ է, մենք էլ ենք դա ասում, որ խնդիրը անձերը չեն, խնդիրը հրաժարվել այս իշխանություններից եւ ընտրել նոր ազգային իշխանություններ, ովքեր կառաջնորդեն Հայաստանը շատ կոնկրետ ծրագրով։ Իդեպ անդրադարձավ Ռոբերտ Քոչարյանը նաև այդ մեղադրանքներին, թե ինչու գնացիք, հա, ընտրության Նիկոլ Փաշինյանի հետ։ Նա ասում է, թեկուզ մենք չգնայինք, բայց 24 կուսակցություն առնվազն մասնակցեցին այդ ընտրություններին, եթե մենք չլինեինք այնտեղ կոնե իրական ընդդիմություն, լինելու էին ինչ-որ սպասարկող ընդդիմադիր ուժեր խորհրդարանում։ Թույլ տվեք չհամաձայնվել, 16 կուսակցությունները պետք է դառնար 20, եւ ոչ թե 16 կուսակցությունը պետք է առանձին-առանձին մի-մի կուսակցությունով մեկը գնար ընտրությունները, մեկը չգնար եւ կող։ Եթե լիներ ընդդիմադիր ճակատ, իսկ դրա նախադրյալները կային, ապա ընդդիմադիր ճակատով գնալ ընտրությունների, թե եթե հանկարծ մի 3-4 էլ կողքից գնային առանձին, կասեն այդ 3-4-ը դա Նիկոլի fake կուսակցություններն են, որովհետեւ ընդդիմությունը արդեն միավորվել է եւ ով որ ընդդիմադիր է գալիս է այդ ճակատի մեջ։ Բայց երբ որ մեկը հայտարարում է, որ ես գնում եմ ընտրության, ամենուսն էլ ասում դե որ տենց է ես եմ գնում, դե ամ երրորդ ասում դե որ տենց է ես եմ գնում, դառնում է 20-ը, չգիտեմ, 5 ինչքան։ Դրա համար այն ուժը, որը որ գոնե ինքը իրեն ներկայացնում է որպես ընդդիմադիր առաջատար ուժ, այդ ուժի պարտականության մեջ է մտնում նաև ընտրել ճիշտ մարտավարություն, հավաքել ընդդիմության բոլոր ուժերը, ստեղծել ընդդիմադիր հզոր միասնական ճակատ եւ այդ ճակատով գնալ թեմա կողքից, եթե նույնիսկ 20-20-ներ կողքից գնան, այդ 20-ը անմիջապես կորակավորվեին որպես Նիկոլի ֆեյք կուսակցություններ։ Իսկ հիմա դե ամեն մեկը ասում է, եթե մեկը ասում է, ես ինքս գնում եմ, միշտ էլ ասում դե որ այդպես է, ես էլ եմ գնում։ Հիմա ոչ մեկին չես կարող մեղադրել, բա այդ դեպքում բա ի՞նչ անի։ Կարա չգնա ընդհանրապես կամ գնա։ Հա, բայց չկա տեղ, որտեղ բոլորը միավորվեն եւ մեկն էլ ասի, ես չեմ ուզում ձեր հետ միավորվեմ, այ ինքնուրույն գնում եմ փոշիացնեմ ձայները։ Այդպես որ քաղաքական առումով այդ ամեն ինչից պետք է դասեր հանել եւ ընդդիմադիր ընդհանուր ճակատների ձևավորման փորձը մենք ունենք։ Օրինակ 96 թվականին 6 կուսակցություններ ձևավորեցին Լևոն Տեր-Պետրոսյանի դեմ ազգային ճակատ։ Հա, եւ սիմը այդ 6 կուսակցություններից մեկն էր, դաշնակցությունն էր, եւ մի խոսքով այդ ազգային ճակատը, երբ որ ձևավորվեց, արդեն այն եւ Վազգեն Մանուկյանին դրեցինք, մենք ոչ դրեցինք, այլ առաջադրեցինք միասնական տեխնացու։ Կար մի ընդդիմության միասնական տեխնացու։ Էլի կային ինչ-որ կուսակցություններ, ովքեր կողքից փորձում էին այդտեղ, բայց իրանց ոչ մեկ արդեն ուշադրություն չէր դարձնում։ Կար Լևոն, կար Վազգեն, կար Լևոնի առաջադրող ՀՇ-ն եւ կար Վազգենին միասնական որպես տեխնացու առաջադրող ազգային դաշինքը։ Հա, այս սխեմաները ցույց են տվել նրանց, այո, այն ժամանակ ճիշտ է, Լևոնը պարտվեց, հետո ուրեմն զորք տանկեր մցրեց Երևան, տանկերով ճզմեց փաստորեն իրական ժողովրդավարությունը, բայց երկար չդիմացավ եւ շատ շուտով հրաժարական տվեց, որովհետեւ բոլորը ինքն էլ գիտեր, որ իրան չեն ընտրել, եւ բոլորը գիտեն, որ Լևոնը տանկերի շնորհիվ է, որ մնաց իր պաշտոնը։ Այս ամենը ուրեմն մենք տեսել ենք այն փորձառու քաղաքական գործիչները, ովքեր տասնամյակներ զբաղված են քաղաքականությամբ, գիտենք դրա արդյունավետ լուծումները, ցավոք սրտի այդպես չգնաց, բայց գոնե հիմա պետք է քաղենք դասեր եւ գնանք այդպես ասի ճակատ, դուրս գալ փողոց, թե ինչպես։ Այո, միասնական ճակատով դուրս գալ փողոց, բայց ել եմ ասում, շատ կարևոր է, որպեսզի մենք ունենանք ապագայի վերաբերյալ հստակ տեսլական կամ ինչպես ասում են հաշվարկներ, հա, այդ հաշվարկները մենք ունենք, մենք կարող ենք կիսվել, կարող ենք դնել քննարկման մեր գործընկերների հետ մեր հաշվարկները, միասին մի հատ էլ հաշվարկենք, եթե դրա անհրաժեշտությունը կա, բայց հայ ժողովրդի
ապագան ինքը գիտեք ինչ ժամկետ կա այդ հաշվարկելու, չգիտեմ, ամեն ինչի համար, այդ ժամկետը կապված է առավելագույնս, ժամկետը կապված է Արցախում ռուսական խաղապահ ուժերի ներկայության հետ, հա, այդ 5 տարին, երբ որ լրացավ, իսկ արդեն մնացել է 3.5, էլ մենք հաշվարկելու ժամանակ չունենք, մինչև այդ պետք է ամեն ինչ հաշվարկած լինի, լուծումը տրված լինի, ոչ թե նոր գնանք լուծումը տրված լինի, և այդ լուծումը ինքնաբերաբար պետք է ուրեմն շարունակի ապահովել մեր Արցախի, Հայաստանի պետականության շարունակականությունը, պետականության շարունակականությունը։ Իսկ եթե փողոցում օրակարգը լինի միայն այս իշխանությանը հերացնել, արդյոք մենք չենք կրկնելու նույն սխալը, ինչ որ Նիկոլ Փաշինյանն էր, հա, այն ժամանակ նախկիներ մերժելով եկան փողոցում տրամադրություններ ստեղծեցին եւ վերջում հայտնվեց Նիկոլ Փաշինյանը։ Դա վատագույն սցենարներից մեկն է, հա, որովհետեւ եթե միայն ասում ես հերացի, ու չես ասում դու ինչ ես առաջարկում, ապա այդ հերացնելուց հետո կարող են լինել նորանոր սուրպրիզներ, հա, բացական առումով, և այդ սուրպրիզները կարող են բերել էլ ավելի վատարացմանը։ Դրա համար անպայման, այ մենք հետո ժամանակ էլ չկա, գիտեք, էլ եմ ասում, ժամանակ չկա, մենք պետք է արդեն որոշենք, թե մենք մեր ապագան որն է։ Երեք, ես էլ պարոն Քոչարյանի ասուլիսից օրինակ բերեմ, շատ հստակ, և ես համաձայն եմ այդ վերլուծության հետ, շատ հստակ ասվեց, որ երկու ճանապարհ կա, և այդ երկու ճանապարհներից ես ուղղակի զարմացա, որ երկրորդ ճանապարհը մինչև վերջ էսպես ասած չտարավ պարոն Քոչարյանը, այդ երկրորդ ճանապարհի վերջնական հանգրվանը դա Միութենական պետությունն է, հա, երկրորդ ճանապարհը, իսկ այսինքն հիմնական ճանապարհը, որ մենք այսօր տեսնենք, այս ճանապարհը, որ այս իշխանությունները անում, նրանք էլ են շտապում, գիտեք, նրանց մոտ էլ է ժամանակը քիչ, հա, նրանք էլ շտապում են իրենց գիծը տանեն Հայաստանը, ասեցի, Թուրքիայի ճորտ սարքեն, հա, դրա համար մենք էլ եմ ասում, կոչ եմ անում ես բոլոր կողմերին, անդիմադիր հանդիպումների, քննարկումների շատ ակտիվ, միասնական վերջնական ստրատեգիա ընտրելու, գոնե, այսպես ասած, մոտակա 3 ամիսը, 6 ամիսը, հա, և ուրեմն մեր բողոքի ձայնը փողոցում բարձրացնելու ընդդեմ այն քաղաքականության, որը այսօր, և ոչ միայն այսօր, այլ արդեն 4 տարի է վարում են այս մարդիկ, ովքեր զավթել են իշխանությունը 18 թվականի մայիսին։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալություն։